Արդեն մեկնարկել է մարտադիր կոտակային կենսաթոշակների օրենքը։ Քաղաքացիական անհնազանդության ձևա, որ մենք մեր բողոքն ենք արտահայտում։ Ընդեմ հակաս համանդրական օրենքին, ընդեմ պարտադիր դրամա հավաքին, դա դրամա հավաքա, դա օրենք չի ուղղակի։ Արդեն Ինչ է, նախ հոգու խորքում ես երիտասարդ եմ, հետո ես ուզում եմ, եթե դա լավ բանա, թող մեծերին էլ վերաբերվել է, նա բոլորին էլ է, ասենք, ինչ է խտրականություն, մենակ ջահելների վրա էլ է, եթե շատ լավ բանա, այդքանը տրակում ենք երջանկությունից, հա թող բոլորը այդ հաճույքը ունենան էլ է. Ես դեմ եմ այս օրենքին, պարտադիր բաղադրիչը չեմ գտնում, որ ճիշտ է, ու կարծում եմ, որ սա բացահայտ թալան է։ Ձեզ օրենքը չի վերաբերվում, ինչու եք մասնակցում։ Իմ երեխեքի համար։ Ես արցային չեմ վերաբերվում, եթե ուղղանը կապած ենք։ Չափերը չանցնես, մեքենայով գվերսը փողոցի մեջտեղ է, մեքենա չկանգնացնես։ Սա ձեր համար զրուց առան չի, ակցիան եք անցկացում, անցկացում։ Վերացա, Արմայ, վերացա։ Ինչի համար եք գրում, կարգրվիթը։ Կորցում ենք երբեսերը չպակվի երտեղեց, ուչ ոչ մի բան, պարզա, չտորականություն։ Բա ինչ է համատերեք։ Խնդրում եմ գրողներին արձրեք էլի։ Հարգելի ոստիկաններ, եթե հարցերում եք, խնդրում եմ մեր լրատվական այսինքն դուք չեք կարող ասել համարներ ինչի եք գրում։ Պարոն Արշակյանն ասաց, որ ձեզ դիմենք, երևի դուք ավելի հստակ կարող ասեք։ Ասում եք մեր լրատվական բաժնի, լրատվական բաժնի դիմեք, ընդե հարցերի կպատասխանեք։ Լավ, ոչ ենք անում ձեզ, սիրելի քաղաքացիներ, միանալ և պայքարել այդ հակապետական ու հակասոցիալական օրենքի դեմ։ Ակցիայով նախ ուզում ենք իրազեկում կատարենք ամսի 18-ի մեր հանրահավաքի համար, հանրահավաքերթի համար։ Երկրորդը էլի մի անգամ էլ ուզում ենք մեր բողոքի ձայնը բարձրացնենք ընդեմ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի։ Շարունակական լինի, ամեն ինչն էլ արդյունք կտա, երբ որ կաթիլը մի տեղ է կաթում, քարն էլ է ծանկում։ Եթե մի ամուր պայքար ենք ունենա։ Տաքսային միշտ մասնակից ենք լինելու։ Ես էլ ոչ մասնակից եմ, երեխի կամ բանանք ու մասնակից եմ։ Ես ձմերով ձնագնդիկի էֆեկտ, որ ստանա, պետք է որ լավ լինի։